ես ուզում եմ դիմել, հիմա այդ թեման այն է, որ խոսքը միայն Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների մասին չի։ Խոսքը ընդհանրապես մեր մասին է։ Խոսքը ընդհանրապես Հայաստանի ժողովրդի եւ հայ ժողովրդի մասին է։ Երբ որ մենք ասում ենք տարիներ առաջ, որ մենք մեր նավը պետք է հասցնենք խաղաղ նավահանգստի, մենք հիմա հասցրել ենք խաղաղ նավահանգստի։ Ուղղակի մեզ այդ նավի ուղևորներիս նույնպես պետք է խաղաղվել։ Խաղաղվել նշանակում է տնավորվել, բոխճաները քանդել եւ դասավորել պահարաններում։ Այսինքն անցնել մշտական բնակության ռեժիմի։ Հակառակ դեպքում, որ մեր տարածաշրջանում այդ վերադարձի օրակարգերի բաները, այդ թափանիվը պտտեցինք, կներեք, տարածաշրջանից մեծ կտորը ականջն է մնալու։ Ու այդ պրոցեսի մեջ գիտենք սովորաբար ով է ամենաշատը տուժողը լինում։ Այդտեղ մեծ հանելուկ եւ բան չկա։ Մեծ հանելուկ չկա։